Պարոն Մխիթարյան, դուք որպես նաև Շուշիի առանձնակի գումարտակի, այսպես անդամ, ինչ կարող եք ասել, ինչ պիտի արվի, որպեսզի կարողանանք կրկին վերադարձնել Շուշին։ Առաջերտին հերացնենք այս տավաճան իշխանությանը։ Դրանից հետո նոր վերականգնենք բանակի մարդունակությունը, վերականգնենք մեր տնտեսությունը, որպեսզի մենք կարողանանք արդիական սպառազինություն ունենալ և նոր մեր կորցրածը հետ բերել։ Ու ես համոզված եմ, որ մենք դրան կհասնենք, ու Շուշին մերն է եղել ու մերը կլնի, ևս երկրորդ անգամ կվերազատագրենք մեր Շուշին։ Հաղթանակի խորհրդանիշեր հիմա գերեվարված է, տեսնում եք իշխանությունների կողմից քայլեր, որ բարձրաձայն են օրինակ աշխարհին, որ Շուշին օկուպացված է, գերեվարված է։ Դա այդ նպատակով է եկել, որ Շուշին հանձնի։ Շուշին հանձնեց, էլ ինքը ինչ համար պետք է ինչ որ հանրությանը կամ միջազգային հանրությանը ինչ որ բան ապացուցի։ Իհարկե, իշխանությունները ոչ մի քայլ չեն անում, ու դա իրենց ընդունած ի սկզբանե 18 թվականից իրենց սկսած դավաճանական քայլն է, որը շարունակաբար արեցին և հասցրեցին 20 թվականի նոյեմբերի 9-ի այդ կապիտուլացիային, թեև իրենք կոչում են հայտարարություն, դա փաստացի կապիտուլացիա է, որով հանձնեցին ադրբեջանցիներին Արցախի Հանրապետության սահմանադրությամբ հաստատված տարածքների 75%-ը, և դրանից հետո սկսեցին արդեն Հայաստանի տարածքները վաճառքի տակ դնել, և այ հիմա վտանգված է ոչ միայն Արցախի Հանրապետությունը, վտանգված է նաև Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ միակ քայլը ըստ ավաճան իշխանություններին հերացնելն է, որպեսզի կարողանանք վերականգնել մեր կորցրածը։ Տեսեք, ասում են, որ այսպիսի քայլերով ընդդիմությունը, քաղաքացիները փակում են խաղաղության դուռը, ինչ կարծագանք է։ Ցնկաչոք խաղաղություն չի լինում, քաղաղություն առաջերտին ելնում է արժանապատիվ, իսկ պարտված բանակով, պարտված իշխանություններով խաղաղություն երբեք չի լինի։ Նրանք կպարտադրեն իրենց ուզածը, և ինչպես ցույց է տվել անցած տարի ու կեսը 44-օրյա պատերազմից հետո, կամաց-կամաց իրենք արդեն ներխուժել են մի քանի հազար հեկտար տարածք, են սուվերեն Հայաստանի տարածքից զավտե, և ես մեր ողորմելիները, իշխանությունը ոչ մի բան չի կարողանում անել, և շարունակաբար դա այդպես է լինելու, եթե չձերպազատվենք այս տահակներից։